Ռոբերտ Քոչարյանը ասուլիսում հայտարարել է, որ TRIPP-ը հայ-ամերիկյան պրոյեկտ է Ադրբեջանի եւ Թուրքիայի համար։ TRIPP-ը մեր ամենամեծ սպառնալիքն է դառնալու, եթե չընդլայնվի, չընդգրկի Չինաստանն ու Ռուսաստանը։ Դրանով Իրանի մտահոգություններն էլ կփարատվեն։ ԱՄՆ-ն այս ծրագրում զրո տնտեսական շահ ունի, միակ հետաքրքրող հանգամանքը Իրանն է, որին ԱՄՆ-ն փորձում է վերցնել վերահսկողության տակ։ Ինչպես է գնահատում TRIPP-ի շուրջ այս գնահատականներն ու մտահոգությունները, եւ մեկ հարց էլ՝ հունվարի 27-ին զոհերի հիշատակի օրը դուք այցելեցիք Եռաբլուր, սակայն խուսափում եք այնտեղ լինել հաղթանակի օրը։ Այս ընտրողական մասնակցությունը չի թուլացնում բանակի, սովվածների ընտանիքների եւ հասարակության հավատը պետական հիշողության ամբողջության նկատմամբ։ Ոչ, չի թուլացնում, որովհետև մեր քաղաքականությունները, այդ թվում արարողակարգային միջոցառումների վերաբերյալ, տեղավորվում են մեր արտաքին քաղաքական տրամաբանության մեջ եւ ամեն ինչ բխում է այդ տրամաբանությունից։ Ինչ վերաբերվում է ձեր նշած մեկնաբանություններին, կարծում եմ պարոն Քոչարյանի գիտելիքները եւ իմացությունը տարածաշրջանի եւ միջազգային իրադրության մասին հուսահատ կերպով հնացած են, որևէ այլ բան չունեմ ավելացնել։